ՍԴ-ի հետ կապված ինչ կարող է Փաշինյանի մայքում հնչեցած ուղերձների որոքը Ալլա Պոգաչովան երկ ուներ, հիշում եք, Նազբյուտ մի լիտայեմ, Նիկոլո Ռեմիքս արեց, Նազբյուտ մի բալտայեմ, այսինքն մոտավորապես վիճակ էր, պետական, փարոշական, քաղաքական, դիվանագիտական սնանկության տոտալ իրավիճակ էր այդ ելույթների մասով, շատ եք քննարկել, ավելացնելու բան չունեմ, բայց մակում նա երբևէ նորմալ ելույթ չի ունեցել, եթե հիշեք 18-ից հետո իր բոլոր 6 ելույթները երբևէ նորմալ ելույթ չի ունեցել, այդ թվում հայոց ցեղասպանության հետ կապված Արցախի խնդրով եւ այլն։ Պարոն Աշիտյան, Անահիտի Արձանը ձեր նախաձեռնությունն է։ Շատ ուրախ եմ, որ Անահիտի Արձանը վերադարձել է, վստահ եմ, որ եթե Հայաստանի ղեկը հիմա փոխանցեն Անահիտի Արձանի ձեռքերին, իսկ գլուխը որոշումներ կայացնի, ավելի քիչ վնաս կտա մեր երկրին, քան այսօրվա իշխանություն։ Ինչ զգացողություններով, որովհետև ձեր նախաձեռնածն է դա, 2012-ին։ Շատ ուրախ եմ, որ վերադարձել է, սարկազմը միտքում, ափսոս չեմ կարող գնալ, տեսնում եք փոխանցումները։